Ինչպես ավելի վաղ տեղեկացրել են երգչուհի Արմինկան, այս օրերին գտնվում է Երևանում։ Երկար տարիներ Միացյալ Նահանգներում ապրելուց հետո նա վերադարձել է հայրենիք, սակայն ըստ Արմինկայի եկել է կարճ ժամանակով, նա իր որդու հետ է։ Արմինկան անընդմեջ հրապարակումներ է անում իր Instagram-ի էջում։ Նա այցելում է տարբեր վայրեր եւ այս անգամ այցելել է Մատենադարան, որտեղ տեղի ունեցածով կիսվել է հետևորդների հետ։ Մատենադարանում այնպես էի հուզվել, որ Ալեքսը գրկեց ու ասաց, «Մամ, ինչի ես լացում»։ Պատասխանը լսելուց հետո ասաց, «Մամ, ես հպարտ եմ, որ դու էսպիսին ես ու ես էլ քո նման եմ»։ Հայ մնանք, գրել է Արմինկան։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Մյութի սրա։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որով այնի գոտկատեղի հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։